շատ լավ գիտեմ գյուղացու խնդիրները, շատ լավ գիտեմ շրջաների խնդիրները։ Դրա համար ամեն ինչ անելու ենք։ Մենք շատ մեծ ներդրումներ ենք բերելու։ Լսել եք, որ մենք տուրիզմի զարգացման վրա հայտարարել ենք 1 միլիարդ ներդրում, մասնավոր ներդրում, ոչ թե սրանց նման բյուջեն քաշեն, կեսը լցնեն ջեբերը, կեսն էլ չգիտեմ ինչ են անում, նույնիսկ պատկերացնելն էլ անհնար է, թե սրանք 8 միլիարդ, 8.5 արդեն միլիարդ դոլար ինչ են արել։ Անպայման պետք է զբաղվել տնտեսությամբ։ 48 հազար տուրիստ ընդամենը մտնում է Կոտայքի մարզ, այն դեպքում, որ կա Գառնի, կա Գեղարդ, կա Ծաղկաձոր, հələ 45 հազարն էլ մի հատ 365 օրվա վրա բաժանի։ Կստանաք մի 100-200 մարդ ընդամենը ֆրֆռում են Կոտայքի մարզում։ Սա խայտառակ թվեր է։ Մենք անկում ենք ապրում ու շատ մեծ տեմպերով ենք անկում ապրում։ Հայաթափում են Հայաստանը։ Սպիտակ եղեռն, շատ ճիշտ է։ Իսկ ադրբեջանցիք, դուք չեք կասկածում, ինչ տեմպերով աճելու են Հայաստանում։ Եթե նպատակ էլ դրվեց, ամեն մեկը մի 15 երեխա են ունենալու, մենակ շուտ դեմոգրաֆիան փոխեն, մի հատ սիրուն 5 տարի հետո ռեֆերենդում են անում, ադրբեջանցիք քվեարկում են ու պրծանք։ Հազիվ անկախություն ենք ձեռք բերել։ Իրենք անկախություն բառը գոռալով մեզ կախել են Ադրբեջանի եւ Ալիևի քմահաճույքին։ Ինչ ուզի, ինչ հայտարարի, պարտավոր են վազեն, արագ-արագ, էսի մենք սահմանազատում ենք անում, հիմա մենք ինչ գիտենք, այդ սահմանազատման ժամանակ ինչքան հողեր տվեցին գնաց։